Ռուսաստանի Դաշնության Կազան քաղաքում անցկացվեց լողի միջազգային մրցաշարտերի առաջատար լողորդների եւ Հայաստանի ազգային հավաքականի մարզիկների մասնակցությամբ։ Այդ ստուգատեսն ուժերի բացահայտման յուրատիպ մրցաշար էր, որտեղ բացառիկ նվաճում արձանագրեց իր անվանդիմաց Գյումրու ջրային մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի սան, թիվ 1 ավագ դպրոցի աշակերտ 16-ամյա Աշոտ Չախոյանը։ Լողատարածություններից մեկում Աշոտը ախտեց իր բոլոր մրցակիցներին, առաջինը հատելով եզրագիծը։ Դա ուղղակի շոկի մեջ գցեց ռուս մեկնաբանդերին, քանի որ աշխարհի Եվրոպայի առաջնություններում մրցանակներ շրած շատ ավելի փորձառու նրա մրցակիցները հայ լողորդից նման համարձակություն չէին ակնկալում։ Հայաստանի բազմակի չեմպիոնու ռեկորդակիր դասընկերոջը խանդավառությամբ դիմավորեցին նրան ամադասարանցիները։ Աշոտին շնորհավորեց կրտոջախի տնօրեն Նաիրա Թատևոսյանը։ Ուզում եմ շնորհավորել առաջին հերթին Աշոտին Չախոյան եւ Աշոտի մարզիչներին, որ մեր ունեցած պայմաններում այնքան ջանկեններ դրում, որ կարողանում են նման մարզիկներ պատրաստել, որոնք իրենց խոսքը ասում են միջազգային մրցասպարեզներում։ Իսկ ինչ մնում է Չախոյան Աշոտ աշակերտին, պիտի ասեմ, որ կազմակերպված, պարտաճանաչ, լուրջ, կարծում եմ արդեն հասկանալի է, թե մարտը բնավորության ինչ գծեր պիտի ունենա, որ որպես մարզիկ կարողանա հասնել հաջողության։ Վստահ եմ, որ առաջին հերթին լավ մարտ ենք դաստիարակում եւ անպայման հույս ունեմ, որ մեր երկրի անունը Աշոտը պիտի հնչեցնի դեռևս շատ ավելի բարձր հարթակներում։ Տաղանդաշատ լողորդին շնորհավորելու էին եկել նաև նրա առաջին մարզիչը Ֆերդինանդ Գյուլյանն ու ջրային մարզաձևերի մանկապատանեկան մարզադպրոցի ուսմասվար Հովհաննես Մելքոնյանը։ Ինպես արդյունք է ցույց տվել Աշոտ, որ ես որպես մարզիչ զարմացած եմ։ Նույնս լողաձևն ենք մենք լողացե, ես էլ եմ եղել պրասեմ լողացե, ասեմ սարսափելի բան։ Ես լողացել եմ մեր րոպե 15 վայրկյան, Աշոտը լողացել է մեր րոպե 2 վայրկյան։ Հրաշք է, ես որպես մարզիչ ասելու բան չունեմ։ Պարամունքների ժամանակ մեծ լրջություն, որը բերեց նման արդյունքի։ Եթե մինչև իր ռեկորդը պահպանվել էր 30-0 ռեկորդ պերասի, 30 տարի, իմ մեջս կասկածկա, որ ես ռեկորդը մի 50 տարի կանած, ասիք շատ բարդ է ռեկորդին մոտ երթալը։ Աշոտի պալաների մեջ մտնում է նաև մեր դեկտեմբերի վերջում մեր մասնակցությունը Սալնիկովի գավաթ մրցումներին, որտեղ հույս ունենք, որը չբավարարեց Կազանում 0-4 100-երորդ տական վարկյան միջազգային նորմային, ես համոզված եմ, ընդեղ գլեղացեն է։ Մինչև Աշոտի դասընկերները զբաղված էին տորթը ճաշակելու հաճելի արարողությամբ, ահա թե ինչպես արտահայտվեց իր նվաճումների մասին Հայաստանի ազգային հավաքականի գյումրեցի մարզիկը։ Մարզական տարին շատ հաջող էր ինձ համար, մասնակցել եմ մեծահասակների առաջնությանը, սահմանել եմ Հայաստանի ռեկորդ, այնուհետև մեկնել եմ Սլովակիա պատանեկան օլիմպիական խաղերի, դրանից հետո Եվրոպայում կայանալիք Ռումինիայի խաղերն էր, Ռումինիա։ Շատ հաջող էր արդյունքներս, բարձր արդյունքներ եմ ցուցաբերել այնտեղ, դրանից հետո Հայաստանի պատանեկան խաղերին 2 Հայաստանի ռեկորդ եմ սահմանել, դրանից հետո մեկնել ենք Կազան, 4 հատ Հայաստանի ռեկորդ եմ սահմանել, 2 անհատական, 2 թմային։ Աշոտը մոտ ապագայում կդառնա անկախ Հայաստանի պատմության առաջին գյումրեցի լողորդը, որը կլրացնի միջազգային կարգի սպորտի վարպետի նորման։ Դա կլինի առանձնահատուկ նորություն գյումրեցի մարզասերների համար։ Սամվել Աղանյան, Ռաֆայել Ավետիսյան, Նաիրա Մկրտչյան, այսօր